ողջույն։ Հունիսի 7-ին ազգային ժողովում հավանության արժանացավ Նիկոլ Փաշինյանի ղեկավարած կառավարության ծրագիրը։ Այսօր մենք Civilnet-ի վերլուծաբան Թաթուլ Հակոբյանի հետ կզրուցենք ներկա քաղաքական իրավիճակի մասին։ Թաթուլ հանրապետականի մի հատվածը կողմ քվեարկեց նաև ծրագրին, թեպետ մեծ քննադատության տարապ տեղած Փաշինյանի կառավարության հասցեին։ Ինչ տպավորություն ունեք, արդյոք օրենսդիրից հեռացող իշխանությունը հանրապետական իշխանությունը։ Նայեք, իմ տպավորությամբ հանրապետական կուսակցությունը կրում է մի քանի պարտությունների շարք է սկսել։ Պարտության ամենամեծ հարվածը Սերժ Սարգսյանի հրաժարականն էր, որովհետև հանրապետականներն իրենք ասում էին, որ բացի այն, որ վարչապետն է հրաժարական տվել, նրանք ասում են, որ Սերժ Սարգսյանը անփոխարինելի է, նույնիսկ ասում են մեր հայրն է, այդպիսի ձևակերպումներ են արել, եւ այս որփության է զգացումը, որ ենթադրում են, որ նրանց մոտ կա, որտեղ իրենք ասում են իրենց հայրն է, հիմա իրենց հայրը այդ պաշտոնին չէ, իրենց համար բավականին ծանր իրավիճակ է ստեղծել։ Ամենամեծ հարվածը դա Սերժ Սարգսյանի հրաժարականն էր։ Երկրորդ մեծ հարված նրանք ստացան մայիսի 1-ին, երբ որ փորձ արեցին խոչընդոտել, փորձ արեցին, չասեմ հակահեղափոխություն, բայց դրան ման մի բան, բայց դա հանրապետականի պատմության ամենամեծ հարվածն էր, սարսափելի հարված ստացան եւ բացահայտ մերկացվեց այդ կուսակցությունը, նրա ուժը, նրա ինտելեկտը, նրա քաղաքական մտածողությունը։ Հաջորդ պարտությունը դա վարչապետի ընտրությունն էր, երբ որ փաստորեն նրանք ինչ արդարացում էր լինեն, որ չենք խանգարել եւ այլն, նրանք գնացին եւ ընտրեցին Նիկոլ Փաշինյանին, դա էր, եւ վերջապես 3 տեղի ունեցավ, 3 նոր հարված նրանք ստացան, երբ որ արդեն հավանություն տվեցին կառավարության ծրագրին։ Դժվար է ասել, այս 3 հարվածների առարկայը, եթե առարկայացնենք, ինչա լինելու այս 3 հարվածների արդյունքում 1 տարի հետո կամ 6 ամիս հետո։ Այս 3 խոշոր հարվածների արդյունքում։ Նայեք, իհարկե դժվար է կանխատեսել, ես կարծում եմ հանրապետականը շանս ունի առանց Սերժ Սարգսյանի որոշակի հաջողության հասնելու։ Հիմա նրանք կարճած են մնացել Սերժ Սարգսյանից, նրանց առաջնորդից, բայց իմ կարծիքով Սերժ Սարգսյանը այնքան անփառունակ է տապալվել, այնքան վարկաբեկված է, այնքան ցածր ժողովրդայնություն ունի, որ Սերժ Սարգսյանը միայն եւ միայն այս պահի դրությամբ միայն եւ միայն բացասաբար է անդրադառնում հանրապետական կուսակցության վրա։ Հիմա իրադարձություններին ուղղակի պետք է հետևել, տեսնել, թե նրանք ինչ գործողություններ են անելու։ Մեկ բան է ինձ համար ակնհայտ, հանրապետական կուսակցության ամենամեծ սխալն այն է, որ նրանք չեն զգում ժամանակը եւ նրանք անում են հայտարարություններ։ Նայեք, այսպիսի մի բան կա, հեղափոխություններից հետո եւ դա մենակ հանրապետականին չի վերաբերում, էլի, քաղաքական ուժերը պետք է կարողանան լռել, ժամանակի զգացողություն ունենան։ Օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանը իր հրաժարականից հետո խորհրդավոր լռություն էր պահպանում եւ դա շատ կարեւոր ռեսուրս է։ Լռելը, քաղաքականության մեջ լռելը չափազանց կարեւոր է։ Մինչդեռ մենք տեսնում ենք, որ օրինակ ասենք Էդուարդ Շարմազանովն ու Արմեն Աշոտյանը անընդհատ խոսում են իրենց այդ ինքնասիրահարված, իհարկե ջարդված նաեւ, որտեվ այն Աշոտյանը, որ մենք տեսնում ենք նախկինում, այդ Աշոտյանը չի, նույնը նաև պարոն Շարմազանովը, բայց այնուամենայնիվ նրանց այդ ելույթները նրանք հավանաբար չեն կարողանում հասկանալ, ընկալել, որ ինչ էլ որ ասեն, նրանք եթե ասեն ամենամեծ ճշմարտությունը, հա, նրանց լսող չի լինելու, սա այո, նրանց դեմ է աշխատում, որտեղ եւ դա նրանց մեղքը չէ, բոլոր հեղափոխություններից հետո է այդպես։ Մարդիկ չեն ուզում լսել, ասենք 90-ական թվականներին սկզբներին կոմունիստների տապալումից հետո կոմունիստների մասին չէին ուզում լսել, չէին ուզում լսել ՀՀՇ-ի մասին, հիմա չեն ուզում լսել հանրապետականի մասին, այսինքն սա մեկ կուսակցության խնդիր չէ եւ եթե նրանք ես վստահ եմ, որ նրանք ի վերջո խելացի մարդիկ են, կրթված մարդիկ են, բայց չեն զգում ժամանակի շունչը, նրանք պետք է կարողանան լռել։ Բայց թե ինչ կլինի հանրապետական կուսակցության հետ դժվար է ասել, չեմ կարող որևէ կանխատեսում անել, չեմ կարող, ավելին ասեմ, ես համարում եմ, որ ռևանշի հնարավորություն միշտ էլ կա,
Եվ ասեմ մի բան, որ առնվազն 2 անգամ ասել եմ այս տաղավարում եւ նաեւ գրել եմ այդ մասին եւ նաեւ 3 ազգային ժողովում այդ միտքը հնչեց Արարատ Զուրաբյանի շուրթերից, ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը պետք է զգուշ լինի։ Մի երկրում, որտեղ տեղի է ունեցել ահաբեկչություն, քաղաքական ահաբեկչություն, երբ որ նախագահը եղել է Ռոբերտ Քոչարյանը եւ Անվտանգության խորհրդի քարտուղարը Սերժ Սարգսյանը, այդպիսի երկրում անվտանգության ԱԱԾ նախարար, այդպիսի երկրում մենք այդ ճանապարհով անցել ենք, պետք է միշտ զգուշ լինել։ Հիմա ես չեմ ասում, որ հոկտեմբերի 27-ի ահաբեկչության հետևում կանգնած էին Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը, կամ չեմ ասում նրանք տեղյակ են եղել։ Ես ընդհանրապես ֆիքսում եմ պատմական դարձած փաստը, որ 99 թվականին Հայաստանում իշխանության եկավ, ալիքի վրա նույնպես, բավականին ժողովրդական էսպես, հա, Վազգեն Սարգսյան եւ հատկապես Կարեն Դեմիրճյան եւ նրանք 4 ամիս հետո նրանք սպանվեցին։ Պետք է միշտ զգուշ լինել եւ միշտ էլ ռևանշի հնարավորություն միշտ էլ ռևանշի դուրը դեռևս վերջնականապես իմ ընկալումով փակ չէ, քանի դեռ տեղի չի ունեցել նոր խորհրդարանական ընտրություն։ Դա վերջնականապես կփակի ռևանշի դուր։ Դե վերջնականապես ոչ մի բան չի կարող փակել։ Օրինակ 99-ին չփակեց, որովհետեւ 99-ին հենց խորհրդարանական ընտրություններից հետո եղավ, բայց խորհրդարանական նոր ընտրություններից հետո, որոնք հուսով եմ չեն կեղծվի, Հանրապետական կուսակցությունը չի կարող հաղթահարել 5%-ի արգելքը եւ նա վերջնականապես կգնա պատմության գիրկը։ Թաթուլ եկեք մի փոքր պատմական էքսկուրս կատարենք, ինչպես են հեռացել կոմունիստները 91-ին, ինչպես հեռացան կամ 99-ին ավելի ճիշտ 99-ին, ինչպես հեռացավ ՀՀՇ-ն 98-ին եւ ինչպես է հեռանում Հանրապետականը։ Միջև այդ հարցերին պատասխան ես ուզում եմ հիշեցնել, թե ինչպես է հեռացել հայ հեղափոխական դաշնակցությունը 1920 թվականին, որովհետև այս տարի նաև Հանրապետության 100-ամյակն է եւ արժե որ նաև այսպես զուգահեռներ անցկացնենք։ Տեսեք, ուրեմն 1920 թվականին, երբ որ արդեն Հայաստանի բոլշևիկացում արդեն այսինքն իրողություն էր դառնում, Հույդա բյուրոն, հիմա շատ բաներ կարող են ասել, բայց Հույդա բյուրոն որոշումով իշխանությունը հանձնել է բոլշևիկներին։ Ավելին ասեմ, Հույդան իր շարքերին խորհուրդ է տվել մնալ եւ աշխատել Հայաստանում, իշահ Հայաստանի։ Անկամ խորհուրդ է տվել մնալ կառավարության կազմում եւ այդպես էլ եղել է։ Այսինքն առաջի այդ ժամանակավոր անցումային կառավարության կազմում Դրո Տերտերյանը մնացին, չէ՞ նրանք շատ քիչ մնացին։ Ուզում եմ ասել, որ դաշնակցությունը այսպես հեռացավ, բայց նաև մեծ անարդարություն եղավ դաշնակցության նկատմամբ այն իմաստով, որ բոլշևիկները դրժեցին իրենց բոլոր խոսքերը եւ մի քանի շաբաթ անց ուղղակի տերորի էին ենթարկում առաջին հերթին այս նույն դաշնակցականներին։ 90 թվականին կոմունիստները բավականին մեծ դժվարությամբ հանձնեցին իշխանությունը, նրանք պարտվեցին խորհրդարանական ընտրություններում մայիսին եւ կրկնակի ընտրություններ տեղի ունեցան հունիսին, երբ որ ընտրվում էր այն ժամանակ խորհրդարանի նախագահ Գերագույն խորհրդի, դա փաստորեն երկրի առաջնորդն էր, որովհետեւ կոմունիստական կուսակցությունը փաստորեն այլևս մենաշնորհ չուներ կառավարման համակարգում, 3-4 անգամ պահանջվեց, որպեսզի Լևոն Տեր-Պետրոսյանը ընտրվի խորհրդարանի նախագահ եւ դառնա փաստացի առաջնորդ եւ այդ ընտրվելու համար փաստացի կարիք եղավ, որպեսզի ինչպես հիմա են հանրապետականները քվեարկում Փաշինյանի օգտին, նույն այն ժամանակ նույնպես կոմունիստները քվեարկեցին, ճիշտ է արդեն համաձայնություն չկար, ես հիշում եմ այն падգամավորի անունը, որը կարևոր էական դեր կատարեց, դա Վիգեն Խաչատրյանն էր, այսօր կենթանի անձնավորություն, որը քվեարկեց Լևոն Տեր-Պետրոսյանի օգտին, այնտեղ շատ քիչ ձայների խնդիր կար, 3-4 անգամ այդպես չէր ընտրում Լևոն Տեր-Պետրոսյանը, նրա մրցակիցն էր արդեն հանգուցյալ Վլադիմիր Մովսիսյանը, եւ փաստացի կոմունիստների ճամբար փոխելով, այսպես ասեմ, կուսակցությունը փոխելով, հա, Լևոն Տեր-Պետրոսյանը դարձավ նախագահ։ Եվ նաև հիշեցնեմ, որ Տեր-Պետրոսյանը ինքը պաշտոն տվեց այն մարդուն, ով իր դեմ բաներ ան, կռիվ էր տալիս, հա, այսպես է խորհրդարանում, եւ նա նշանակվեց գյուղնախարար, մարզպետ։ 98 թվականին հայոց համազգային շարժումը
Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականից հետո կարող եմ ասել իր ամբողջ քաղաքական թիմով հեռացավ խորհրդանի նախագահ, փոխնախագահ, կենտրոնական բանկի նախագահ, անգամ Հայաստանի Ռեսպուբլիկա Արմենիա թերթի խմբագիրը հրաժարական տվեց, թիմի հետ գնաց։ Ալեքսանդր Արզումանյանը արտգործնախարար այն ժամանակ։ Մի խոսքով, իրենց ամբողջ թիմով հանգիստ հեռացան եւ իշխանությունը թողեցին Լևոն Տեր-Պետրոսյանին։ Նրանք մասնակցեցին ընտրությունների, բայց սա այլ թեմա է, որ թե ինչպես են նրանք կարողացել վերադառնալ կամ փորձել վերադառնալ իշխանության, սրա մասին էլ կխոսենք եւ ավարտելով այս խոսքի ես ասեմ, որ ՀՀՇ-ն իշխանությունը հանձնել եւ դրանից հետո փաստորեն չի կարողանում ուշքի գալ։ Ճիշտ է, ՀՀՇ-ի առաջ, հա, բայց արդեն դա ՀՀՇ-ն չէր։ Այսինքն այլ անվանումով, այսինքն rebranding արեցին իրենք, որովհետև ՀՀՇ անունը ինքնին բան էմոցիաներ էր, ասենք բացասական էմոցիաներ էր առաջ թողում ժողովրդի շրջանում եւ կարծում եմ ճիշտ էր դա, ասենք այդ rebranding-ի ենթարկելը համաժողովրդական շարժում, հետո հայ ազգային կոնգրես։ Այս դեպքում ինչպես է գնահատում հնարավորությունը, արդյոք ունի հանրապետականը անգլերեն ասած այն face-ը, որ կարողանա այսպես բացասական էմոցիաներ չառաջացնել եւ իր շուրջ կոնսոլիդացնել հանրապետականի տարբեր թևերին։ Այդ շանսը միշտ էլ կա, բայց միջև դրան անդրադառնալը ես ուզում եմ մկրտիչ մի բան ասել կապված թե ինչպես պարտությունից հետո ինչ հաջողություններ գրանցեց նույն կոմունիստական կուսակցությունը։ Հետխորհրդային երկրներում շատ կուսակցություններ չկարողացան կոմկուսները, այսինքն տվյալ երկրների կոմկուսները, օրինակ Վրաստանում կոմկուսը ուղղակի նոկաուտի ենթարկվեց եւ այլևս ոչինչ չկարողացավ անել։ Հայաստանի դեպքում մի քիչ այլ էր, տեսեք, 90 թվականից հետո տեղի ունեցավ 91 թվականի նախագահական ընտրություններում նրանք փաստորեն չմասնակցեցին։ Այդ ընտրություններին նրանք տեխնացու չառաջադրեցին, կարծում եմ շատ ճիշտ արեցին, որտեղ այդ ալիքի վրա որևէ շանս չունես դու էլի, որևէ հաջողության ազդել։ Ասենք դուք պատկերացնում եք, ենթադրենք վաղը լինի նախագահական ընտրություններ, ուղիղ ընտրություններ ու Սերժ Սարգսյանը այս վիճակում իր տեխնացությունը դնի, պարզե որ մի տոկոս հավանաբար չկարողանա հավաքել։ Կոմունիստները բայց 95 թվականին մասնակցեցին խորհրդարանական ընտրություններին եւ գրավեցին երրորդ տեղը։ Անկեղծորեն ասած նրանք պիտի լինեին երկրորդը, պարզապես Վանո Սիրադեղյանը ստեղծել էր Շամիրամ կանանց դաշինքը եւ որոշել էր, որ անպայման նրանք պետք է երկրորդը լինեն Հանրապետություն բլոկից հետո։ Հանրապետություն բլոկը իր մեջ ներառում էր Հայոց համազգային շարժումը, այսօրվա Հանրապետական կուսակցությունը, մի քանի այլ ուժեր։ Նրանք գրավեցին երրորդ տեղը բավականին բարձր տոկոսներով, այսինքն այն ժամանակ համամասնական եւ մեծամասնական միասին էին առանձին էին անցկացում ընտրությունները, ճիշտ է շատ падգամավորներ չունեցան այդ խորհրդարանում, բայց ու համամասնականում բավականին տոկոսներ հավաքեցին։ Նրանք նաեւ կարողացան 96 թվականին նրանց առաջնորդ Վլադիմիր Բադալյանը մասնակցեց ընտրություններին նախագահական եւ գրավեց երրորդ տեղը։ Եթե հիշողությունից չի դավաճանում 12 քանի տոկոս հավաքեց, այսինքն Վազգեն Մանուկյանից հետո ով փաստացի եւ այդպես էր ընկալումը հաղթել էր, երրորդ տեղը զբաղեցրեց։ Ավելին 99 թվականի ընտրություններում նույնպես կոմունիստները անցան խորհրդարան։ Ինչը հետաքրքրական էր, որ այսինքն կոմունիզմի հեռացումից հետո իսկ կոմունիզմն ու խորհրդային միությունը ասոցացվում էին իրար հետ 13 տարի հետո Հայաստանում դեռևս կոմունիստական խմբակցություն կար Հայաստանի խորհրդարանում։ Հայոց համազգային շարժման դեպքում շատ ավելի սկսեց անկումը, ինչ պատճառներով սկսվեց։ Նրանք պառակտվեցին, բայց նաև մի ուրիշ հանգամանք կար, կոմունիստները կամաց կյանքից հեռացան։ Ի վերջո մարդը ունի ֆիզիոլոգիական տարիք, որ դրանից հետո չի կարող ապրել, շատ կոմունիստներ ուղղակի մահացան։ Եվ այլևս այդ ձայները չկային, բայց ավելի մի ուրիշ բան տեղի ունեցավ, այն կոմունիստները, որոնք միշտ իշխանության էին, երիտասարդ սերունդը, կամ դարձավ դաշնակցական, կամ դարձավ ԱԺՄ-ական, կամ դարձավ ՀՀՇ-ական, կամ մի քանի կուսակցությունների մեջով անցավ, այսինքն նրանք կոմունիստական իրենց անցյալը թողեցին, հասկանալով, որ այդ կուսակցությունը անցյալում է եւ մտան այլ կուսակցությունների շարքեր։ Հայոց համազգային շարժման դեպքում ավելի տխուր էր, նրանք 99 թվականի խորհրդարանական ընտրություններին մասնակցեցին եւ ստացան 1% քվե ընդամենը, 1%։
եւ դրանից հետո ՀՀՇ-ն փաստորեն խորհրդարանում ներկայացվածություն չուներ, չկարողացավ ունենալ։ Հիմա ինչ կլինի հանրապետականի դեպքում կամ ինչ դեմքով պետք է հանդես գան։ Ես համարում եմ, որ նրանք չպետք է հանդես գան Սերժ Սարգսյանի դեմքով։ Բայց վերջին շրջանում կարծես բոլոր կուսակցության վերին շերտի ներկայացուցիչները հայտնվել են ծանր հարվածի տակ եւ գոնե երկարաժամկետ բաներ չի կարելի։ Դե ասենք եթե կարողանան իրենք կարողանային, բայց այստեղ էլ խնդրեմ կա, եթե իրենք կարողանային համախմբվել, ասենք Վիգեն Սարգսյանի շուրջ, եթե կարողանային համախմբվել օրինակ Կարեն Կարապետյանի շուրջ, նախկին վարչապետի շուրջ, բայց Կարեն Կարապետյանն էլ ինքը այդ անցումային շրջանում, որ ուզում էր օգտվել այդ հեղափոխության ստեղծված իրավիճակից, ինքն էլ բավականին մեծ հարվածներ ստացավ եւ փաստորեն վարկաբեկվեց ինչ որտեղ, նրանք կարող էին հաջողության ունենալ։ Հիմա տեսնենք, ես կարծում եմ, որ Սերժ Սարգսյանի հետ նրանք դժվար ճանապարհ կունենան անցնելու, բայց իրադարձություններին ուղղակի պետք է հետևել, տեսնենք թե նրանք ինչ հակաքայլերի կդիմեն։ Ի վերջո նրանք դերևս խորհրդարանում ունեն բավականին ծանրակշիռ ձայներ ունեն, հիմա տեսնենք իրենք ջարդվելու են, այսինքն այդ բուրգը, որը դեռևս հանրապետական կուսակցությունը հիմա փաստորեն միայն մեկ տեղ ունի իշխանություն, դա Բաղրամյան 19-ն է։ Ուրիշ ոչ միտեղ չունի իշխանություն։ Դե այնտեղ էլ կարծես մեծամասնություն չի։ Հա, ունի իշխանություն իհարկե նաև տեղերում, գյուղապետների բանի մեծագույն մասը գիտենք, որ հանրապետական, բայց ինչ հանրապետականներ են դրանք եղել։ Եղել են հանրապետականի, որ հանրապետականի իշխող ուժեր մտել են, հիմա մենք չգիտենք, այդ գյուղապետերը մնացել են հանրապետական, այդ քաղաքապետերը մնացել են։ Նրանք ունեն ուժ դեռևս Երևանում։ Այսինքն Երևանի քաղաքապետն է դեռևս հանրապետական եւ նաեւ ավականիում նրանք ունեն բայց օրը օրին նրանք ավելի ու ավելի իրենց շարքերը փլուզվում են։ Շարքերը այսպես ակնհայտ տեմպերով չէ, բայց դա մենք տեսնում ենք մեր աչքի առաջ, գուցե մի քիչ դժվարությամբ, բայց դա տեսնում ենք։ Բայց սրա հետ մեկտեղ մեկ ուրիշ բան կա, որ աշխատելու են դեմ Նիկոլ Փաշինյանի եւ նրա թիմի։ Հեղափոխական այս էյֆորիան որ կա, դա երկար ժամանակ չի կարող մնալ։ Սա հա, ես համարում եմ, որ մինչև տարվա վերջ, մինչև նոր տարի Փաշինյանը եւ իր թիմը դեռևս կունենան անվերապահ աջակցություն։ Իհարկե հետագայում էլ կունենան աջակցություն, բայց անվերապահ աջակցություն որ ունեն, դա չեն ունենա։ Եվ դա արդեն իրենց համար էլ կստեղծի պրոբլեմներ։ Դրա համար, ասեմ հիմա, դրա համար նրանց պետք է իմ կարծիքով խորհրդարանական նոր ընտրություններ, որպեսզի նրանք կարողանան իրենց այս օթում, հանրության շրջանում կամ ունեցած այս աննախադեպ աջակցությունը բյուրեղացնեն եւ վերածեն իրական կապիտալի։ Նրանց ինչու պետք է նրանց վարկանիշը նվազի այդ պիտի նվազի, որովհետեւ մի քանի պատճառներով։ Առաջին սոցիալ-տնտեսական վատ պայմանների պատճառով եւ մենք հասկանում ենք, որ եթե նրանք ուզում են իրոք բարեփոխումներ իրականացնել, ես կարծում եմ, որ ուզում են, դրանք շատ ցավալի են լինելու եւ առաջիկա տարիներին կարող է վիճակը շատ ավելի վատ լինել, քան այս տարի է։ Այսինքն ժողովուրդը նաեւ դա պետք է հասկանա։ Ճիշտ է այնտեղ հույսը իրենք դրել են ստվերի կրճատման վրա, մենաշնորհների վերացման վրա, դա որոշակի դերակատարություն ունենալու է, բայց չի կարող այնպիսի դերակատարություն ունենալ եւ այն ակնկալիքները, որ ունի ժողովուրդը, դրանց բավարարի եւ մի քանի ամիս անց մյուս տարվա ընթացքում արդեն մենք լսելու ենք դժգոհության ձայներ, բայց ես չեմ ասում, որ Նիկոլ Փաշինյանը չի ունենալու աջակցություն, ինքը ունենալու է դեռևս առաջիկա տարիների ընթացքում բավականին լուրջ աջակցություն, բայց կրկին համարում եմ, որ խորհրդարանական ընտրությունները օդ ու ջրի պես Հայաստանի համար կարևոր են։ Հիմա հանրապետական կուսակցությունն ինչ էլ ասի, որ մենք չենք խանգարելու, մենք օգնելու ենք, որ կառավարության ծրագիրը հաստատվի, փաստ է, որ նրանք ամեն ինչով խոչընդոտում են կառավարության գործունեությանը։ Ճիշտ է, խոսքով կարող են 1000 բան ասել, բայց իրականության մեջ Նիկոլ Փաշինյանի եւ նրա թիմին պետք է նոր խորհրդարան։ Թաթուլ, եթե չեմ սխալվում, Սերժ Սարգսյանը հանրապետական կուսակցությունում է եւ վերնախավում է 2007 թվականից, այս 11 տարիների ընթացքում 6, եթե չեմ սխալվում 6 թվականից։ 2006 թվականին ստեղծվեց մի հատ իր համար պաշտոն Անդրանիկ Մարգարյանի հետ միասին, եթե չեմ սխալվում դա 2006 թվականի հունիսն էր, ամառն էր, ես դա շատ լավ եմ հիշում,
փաստորեն երկու պաշտոն կար, որ համահավասար են։ Անդրանիկ Մարգարյանն էր կուսակցության ղեկավարը, բայց այնտեղ ինչ-որ գործադիր բան ստեղծվեց եւ դրա նախագահ դարձավ Սերժ Սարգսյանը։ Այս 12 տարիների ընթացքում ինչու Սերժ Սարգսյանին չհաջողվեց ավելի կուր սարքել հանրապետական կուսակցությունը, այնպես կառուցել այդ կուսակցությունը, որ չփլվի կամ չունենա նման անկումներ կամ չունենա նման արտահոսքեր։ Թե մենք կարող ենք պատմության զուտ տեսանկյունից ասել, որ հնարավոր չէր բացառել նման արտահոսքը։ Ինչու չհաջողվեց նրան ավելի ուժեղ կուսակցություն ստեղծել։ Դե բավականին էլ ուժեղ, ես միշտ ասել եմ, որ հանրապետականը իմ համար կուսակցություն չէ, հիմա էլ եմ ասում, հանրապետականը մի միավորում էր, մի հատ խումբ էր, որտեղ մտնում էին մարդիկ պաշտոնների համար, իրենց պաշտոնները պահելու համար, իրենց բիզնեսները պահելու համար եւ անոմալիա էր դա քաղաքական իմաստով, երբ որ բիզնեսն ու քաղաքականությունը այսպես սերտաճել են եւ դրա վերջը մի օր գալու էր։ Հիմա մի տարի առաջ, 5 տարի առաջ դրա վերջը անպայման գալու էր եւ մենք բարեբախտություն ունենք Իշահ Հայաստանի Հանրապետություն, որը նրանք շուտ տապալվեցին, բայց նաև պետք է հաշվի առնենք, որ նրանք բավականին էլ կուռ էին իրենց շարքեր, այսինքն խոսքեր գնում, էլ ինչպես լիներ, ասենք սկսած նույնիսկ դպրոցներն էին հանրապետականացվել, բայց դա նրան չփրկեց քաղաքական ֆիասկոից, քաղաքական փլուզումից, ինչը շատ ողջունել էր, ինչը շատ լավ էր, դա լավ էր եւ քաղաքական համակարգի համար, որտեվ կուսակցություններով չէին որոշվում այդ ամեն ինչը, ընտրություններով չէին որոշվում այդ ամեն ինչը, ընտրական քաղաքական պրոցեսներով չէր որոշվում ամեն ինչ, այլ որոշվում էր զորբայությամբ, փողով, ընտրակեղծիքներով, ահաբեկումներով եւ նմանատիպ ոչ օրինական գործողություններով, այնպես չի որ հանրապետական, այսպես ասեմ, չի կարողացել Հայաստանում մեծ իշխանություն ունենալ։ Ավելի մեծ իշխանություն Հայաստանի պատմության մեջ ունեցել են մեկ էլ կոմունիստները։ Հա, կոմունիստական շրջան։ Օրինակ, եթե մենք նայենք Լևոն Տեր-Պետրոսյանի նախագահության շրջանը, այդ 8 տարիները, այնպես չէր որ այն ժամանակ էլ մի հատ խոսք կար, ասում էր պոլիփեդ լինի, բայց ՀՀՇ-ական լինի, բայց եթե նայում ենք ՀՀՇ-ն այդ աստիճանի sense ճյուղավորված չէր, այդ աստիճանի մոնոպոլիա չէր, այդ աստիճանի դպրոցները այդ աստիճանի ՀՀՇ-ացված չէին։ Ես որևէ զուգահեռ չեմ ուզում անցկացնել։ Ես կարող եմ նաև հետ գնալ Մկրտիչ առաջին հանրապետության շրջան։ Հիմա բոլորն ասում են դաշնակցական Հայաստան, չէ՞, բայց դա կեղծիք է, այդպես չի, դա դաշնակցական Հայաստան չի եղել։ Այո, նրա առաջնորդները եղել են դաշնակցության ղեկավարներ, դաշնակցությունը եղել է իշխող ուժ, բայց ինքը դաշնակցությունը ինքն է հաճախ առաջարկել, խնդրել, հորդորել, որպիսի այլ ուժեր իրենց հետ միասին կոալիցիա կազմեն։ Դա արել է առնվազն երկու կուսակցության հետ դաշնակցությունը կոալիցիա է կազմել։ Մեկը ժողովրդական կուսակցության հետ, մյուսը սոցիալիստ հեղափոխականների հետ, էսերների հետ։ Այսինքն էլի չեմ ուզում որևիցե ձևով համեմատություն չեմ ուզում մտցնել։ Եվ եթե մենք ես մի օգտագործել եմ, որ օրինակ 18-20 թվերին, հատկապես 20 թվականին Հայաստանում մտցվել է դաշնակցական դիկտատուրա, եւ դա պնդում եմ, որովհետեւ բյուրոն եկավ իշխանության, այսինքն դաշնակցության բյուրոն եկավ իշխանության, դա 6-7 ամիս տևեց, դա դիկտատուրա էր, եւ եթե դուք կարդաք Վահան Նավասարդյան, դաշնակցական հայրերի գործեր, նրանք ընդունում են, որ դա դաշնակցական դիկտատուրա է։ Հաջորդ դիկտատուրան մենք ունեցանք կոմունիստների շրջանում, կուսակցական դիկտատուրա, դա արդեն սահմանադրորեն դիկտատուրա է, որ այլ կուսակցությունների չէր թողնվում։ Հետո մենք ունեցանք ՀՀՇ-ական դիկտատուրա, Սերժ Սարգսյանական դիկտատուրա, որը բարեբախտաբար տապալվեց 2018 թվականի ապրիլ-մայիս ամիսներին։ Շնորհակալություն Թաթուլ, հիշեցնենք Civilnet-ի վերլուծաբան Թաթուլ Հակոբյանի հետ մենք խոսում ենք ներքաղաքական զարգացումների մասին, շարունակեք մնալ Civilnet-ի հետ։